Ապրիլի 7-ին Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությունը Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ուսանողական խորհրդարանի հետ համատեղ Մայրության և գեղեցկության տոնի առթիվ կազմակերպեց այցելություն քաղաք Դիլիջան, Գարեգին Նժդեհի մոր շիրիմին, հարգանքի տուրք մատուցելու հայ կնոջ և մոր կերպար հանդիսացող Տիրուհի Տեր-Հարությունյանին։ Այցելության ընթացքում իրականացվեցին գերեզմանի բարեկարգման աշխատանքներ, որից հետո երիտասարդները ծաղկեպսակներ և ծաղիկներ դրեցին։ Այցելության ավարտին մասնակից երիտասարդները ներկայացրին նաև Գարեգին Նժդեհի կենսագրական տվյալների, ինչպես նաև ազատագրման տարիներին կատարված նամակագրության մասին զեկույցներ։ Կալանավոր էի ցավի օրով, և մայրս ամեն կիրակի ինձ այցի կու գար հեռավոր գյուղից, կու գար ոտքով։ Իր նիոբեական վշտից ազդված կզայրանայի, որ ինձ համար կնահատակե իր անձը։ Ինչ կպատասխաներ. «Կառք նստեմ, կառք վայելեմ, երբ շղթաների ու զրկանքների մեջ ես դու»։